Я приехав недавно, вернувшись из России, с мыслями, которые у меня были около 2-3 лет, для организации деятельности по реализации замысла по созданию, образованию новой третьей силы в Армении. Մարտ ամսին, ուրեմն, Թեքեան կենտրոնում, այնտեղ պոլկովնիկ, ФСБ-ի պոլկովնիկ է, Աշոտ Սարգսյան, լսում ես։ Ո՞վ է հանդիսանում Աշոտ Սարգսյանը։ Աշոտ Սարգսյանը հանդիսանում է ФСБ-ի գնդապետ։ Ինքը հրապարակային իր ելույթում ասեց, որ երրորդ ուժ ենք ձևավորում, նպատակը հեղաշրջումն է։ Ինչի՞ այդ Աշոտ Սարգսյանին չեք բռնե, հետո իշխանությունը ումն է, հա։ Ժողովրդինն է։ Բա ժողովրդինն է, ո՞նց է, բա Սամո Կարապետյան կոչվածը Տաշիրը, բանը Փաշօղլու ձեռից իշխանությունը խլելու։ Հարգելի, դա քաղաքական Հրեշ քաղաքական, իրավական հարցեր են դրանք։